Ես ուրիշ բան մեջ չեն կնարգոր կորցած։ Չէ, էսելով գադագերս արած։ Չէ, իմը սա է, սա նոր ինչ ես որ քիչարաջ, ասենք որ քաչալերենք նոր սերունդը, որ մեդիայի մեջ մտնանք։ Նայենք, ասի որոշ արվեստագիտությունն է կձախրութենեն զատ կամ մեր ստանդարտ բաները։ Definitely, անշուշտ։ Այո, քաչալերենք։ Ամեն դեպքում գրնա գահույքի մեջ վաղը բան ունենք, քանի որ նորեն հայկական դնդեսական աբրանքներում հինեն գահույքի որոշ ոճղով աբրանք կա, որ շատերը լուրջ չունին անոնք ինչ են։ Բայց գիտեր գայել է Հայաստանին, գայել է ոստերեն, մեկումը գերդակրկրե եւ գելլան։ Եվ պետք է, պետք է, ինչու՞ չէ, ինչու՞ չէ, պետք է։ Այսինքն կորձի նոր դեսակներ են, որ կարելի է վերածել անչափի, որ commercialize-ն էլ, այսինքն մեկ հատ, երկու հատ չէ, եւ ինչպես որ Մայքլարամը գնի 100-ներով, 1000-ներով։ Ուրեմն մենք այս conference-ներով գուզենք նայել ինչ էր, ինչ եղավ եւ ինչ կգնա լալ։ Ուրեմն անցյալը, ներկան եւ ապագան։ Անոր համար գուզենք քաչալերել ամեն մարդ, որ ներկա գտնվին։ Այո, հայգինն է, որ գազմագերբեք, որ բայց մինակիներու համար չէ, ամեն մարդու համար է։ Չէ, այդ շատ է դաշտ։ Եվ հայգինը լսեն, կկարծեն, որ մի միայն կանանց համար է, բայց ոչ, ոչ։ Երդասարտ, ոչ երդասարտ, գին, ոչ գին, ամեն մարդ կքաչալերենք, որ ներկա գտնվենք։ Թվականը մարդ 10-ը, արդվա ժամը 10-ինը սկսի Woodbury համարսարան, որ առաջնորդարանին թիմացն է, նույն ժամպում վրա։ Ժամը 10-ին արձանագրելու կսկսենք, բզդիկ գեսորվա ջաշի բիդի սերվիս մորնինգ, անշուշտ արդունա սուրջ եւ պարկինգի ոչ մեկ դժվարություն չկա, ոչ մեկ ձեւով, ոչ մեկ դժվարություն չկա։ Մուտքը $30 է, բայց կկաչալերենք նորեն աշակերտները, որքան իրենց համար մասնորքի նրացենք, միայն $10, կարելի է դոմսակները այն օրը առնել, բայց սկիզբեն գարանտի ենելու համար itsmyseat.com կամ armeniancalendar.com-ն կարելի է դոմսակները առնել։ Մեկ անգամ հիշեցնեմ, որ Woodbury համալսարանի բոլոր այն ուսանողները, որոնք ճարտարապետական բաժնի ուսանողներ են, որոնցից մեկը Քրոջո Սավագն է, չգիտեի իրեն անպայման ասեմ, որ իրենց project-ները կարող են ներգայացնել եւ այդ project-ների համար մրցույթ է եւ կարող են արժանանալ մրցանակի տեղերի, առաջին, երկրորդ, երրորդ։ Կարծեմ առաջին եւ երկրորդն էր։ Woodbury Armenian Student Association-ն է գազմագերպողը անի, բայց ջաջերը, իդիալան Արամը եւ Նարինեն, որ ճարտարապետ, մեկը Frank Gehry Associates-ի աշխատի, շատ նշանավոր ճարտարապետական company-ն մնա, միսնա անշուշտ Արամը։ So, բանե կարևոր անցեր են, որ իրենց գործերով։ Այսինքն շատ շատ կարևոր է, որ իրենք քաջալերվին, դեր դպրոցից դուր չեկած, ինքնավստահություն ձեռք բերեն իրենց ըրած գործերի համար եւ իմանան, որ շատ հայեր կան, որոնք իրենց մեջքին կանգնած են միշտ։ Շատ կարևոր է։ Yeah, նկարչության մասին, նկարիչների մասին։ Ես գուզեի, որ այսօր ավելի քիչ, ասենք, նկարչության մասին կարծեմ նախնցյալ անգամ մասնավոր հատկացուցինք ժամանակ։ Թերևս պետք է քիչ ոսկերչության եւ արժեթակորդության մասին խոսենք այսօր։ Թեև անոր մասնակիցները կան, բայց արի չկոյե անոնց գրնանք մենք մի քանի խոսք ասել, որովհետեւ ապագան ժամանակ ունենք արդեն։ Ըստ ուրեմն քրված նվիալներու, ինչպես որ քիչ առաջ ասինք, արդեն ոսկերչությունը կամ ոսկի վրա աշխատանքները եւ արծաթի վրա աշխատանքները սկսած են նախաթարյան ժամանակներեն, այսինքն Քրիստոսը շատ ավելի առաջ։ Եվ օրինակ ունինք, ասենք, Ուրարդուի շրջանեն 9-րդ դարուն, ասենք Քրիստոսի առաջ, ունինք ուրեմն դիկրան թագավորի թրամը եւ արդավաստ թագավորի թրամները, որ միջի Մակովեշյուն եւ գտեսնենք, որ անոնք ինչ, ասենք, մարամասնորեն սարկված են։ Սարկված են։
իսկ անգե յետ գունին գուրեմեն գիլիգյան, որ սելջուկներու աշավանքներուն արդյունքը եղավ եւ ռուպինյան իշխանությունը հիմնվեցավ գիլիգյո մեջ, այսինքն թուրքիո արևելյան նահանգներու մեջ, որոնց համար մինչեւ հիմա արդեն հարց ունինք։ Եվ ուրեմն ռուպինյան թագավորներուն տրամները կան, չէ՞, բավական գիլիգյայի տրամներ գոյություն ունին, Լևոնի տրամները մինչև հիմա կան։ Անգի հետ, ուրեմն 1600-ական թվականներում գիտենք, որ շահապասը 300,000 հայեր բռնի դարավ Բարսկաստան։ Եվ անոնց մեջ կային շատ ոսկերիչներ, արձակագործներ, գորգագործներ։ Եվ անոնց զեդեղեց նոր չուղայի, նոր չուղա քաղաքը։ Անոնք, որոնք արդեն բան վարպետներ էին, ամիջապես վերսկսան իրենց արվեստները, արհեստները շարունակել, ասենք ոսկերչության, եւ մինչեւ հասավ թագավորական բալադի, ասենք ազնվականներու ոսկերենները իրենք էին, որ կպատրաստեին։ Իսկ մնացած քաղտականները, որոնք այս ճյուղին մեջ չէին, անոնք հալ սկսան քաղտականներ սորվեցան քորքի, քորձը, մեդաքսի քորձը։ Եվ ոչ միայն քորձը, այլ եւ արևդուրը, եւ գրցան այս իրենց քորձը Հոլանդային մինչեւ Հնդկաստան, ուրեմն գարենալ բաժներ, այսինքն ծախել, եւ դարձան լավ արևդրականներ։ Արդեն հայտնի է, որ ասենք Օսմանյան գասրության դա քայերը բոլորովին դարբեր խավ մնային, եւ իրենց շնորհիվ է, որ ահագին, ասենք, ներդրում ունեցան Թուրքիո արհեստներու այս բաժնին մեջ, ինչպես Սադաֆի քորձը, գիտեք, Սադաֆի քորձը, Մեդաքսա քորձությունը։ Գիտենք, չէ, Հայաստանը Մեդաքսի ճամփուն վրան էր, մանավանդ Թալինի շրջանը ճամփան անդեղին էր, որ Հնդկաստանից մինչև Գուքար, մինչև Եվրոպա գահասներ, եւ հայերը շատ լավ էին Մեդաքսա քորձը, եւ մանավանդ ներգի մեջ, չէ, որթան կարմիր, որթան կարմիրը, որ ասենք նարնչակույնի, ասենք կարմիր մներ, որոնք թակավորներու բոլոր սկեսները այդ գույնը պետք էր նային, նշանավոր էին այդ գործերում մեջը, կոնե Թամարը որպեսի չի ներդի այդ շրջանի մեջ։ Այդ շրջանի մեջ բավական ասենք լավ մասնակետներ դարձած էին, ինչպես նաև գսե մարանգարչության մեջ, հաղճաբագի կորձին մեջ, զինակորձություն, բղնցակորձություն, եւ անշուշտ որ ոսկերչությունն եւ արձատակորձությունը Օսմանյան գասության մեջ գրեթե հայերու ցերքն էր։ Անկեզատ դասնութերորդ եւ դասնութերորդ տարերուն անշուշտ հայ ջարդարակորձները արդեն Թուրքիո մեջ, Թուրքիո մայրաքաղաքներում մեջ ցերկ արած էին, մեծ մզգիտներ, բոլոր ընդառաջ մեծ մզգիտները ալյաններ, հայերու կորձեր էին, եւ կառավարական շենքերը, որոնք մինչեւ հիմա արդեն կան, նշանավորս ենք Բալյան ընտանիքը գա, որոն զավակները գարձեմ մինչև հիմա հոս ճարդարապետներ, մի քանիսը ես գիտեմ, 3 հոգի Պալյան ճարդարապետ, որ մինչև որ մինչև որոշ ճարդարապետներ են եւ Գաշխադին, եւ Գաշխադին քթարերը իվեր 300 տարի իվեր Մեդաքսե կդորի մասին քանի խոսեցինք, եւ մեր ժամանակը շատ քիչ է, շատ արագ, ուրեմն դիպագը Մեդաքսյա կդորի ձև է, որ մի միայն հայերն են պատրաստել, եւ հետանոսական ժամանակներից սկսած հայկական հեքիաթների ժամանակ, երբ որ հետաքրքրվում էի Անահիտ հեքիաթով, դիպակագործության մասին շատ էր գրված եւ շատ մանրամասն էր գրված, հատուկ Մեդաքսե կտորներ են, որոնք մի միայն պատրաստել են հայերը եւ կոչվել են դիպակ։
Այսօր այս կան, սակայն մինչև ավարտը ուզում եմ ձեզ հիշեցնել, որ բոլորս հանդիպենք Woodbury համալսարանում մարտի 10-ին, առավոտյան ժամը 10-ին, երկարչի տևի կեսօրից հետո, իսկ կեսօրին նաև լանչ կունենանք բոլորս այնտեղ միասին, կհանդիպենք մի քանի արվեստաբանների, որոնք տարբեր ճյուղերի մեջ իրենց գիտելիքները մեզ հետ կկիսեն և այդ օրը սովորելու օր է, այնպես որ չմոռանաք, Woodbury համալսարանում մարտի 10-ին է։ Այսօր այսքանը, բարի գիշեր, մինչ նոր հանդիպում։